Գցի մի կողմ, դրանք вообще մոռաց ով են դրանք, ընդհանրապես։ Մեր Նիկոլը Փաշինյան 2022 թվի սեպտեմբերի 20 ՄԱԿ-ի ամբիոնից որ ասաց. «Թող Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ցույց տա այն քարտեզը, որ համարում է Հայաստան»։ Ցույց տվեց։ Հա, ցույց չի տվել, հա, ոնց որ։ Հա լավ, այս տարվանը, որ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի ամբիոնից ասաց, էդի Զանգեզուրի միջանցք ես ասում, հələ մատ բացատրություններ տուր դրա վերաբերյալ։ Չտվեց բացատրություն։ Ա, չէ, հələ ոնց բացատրություն։ Բա որ ասում են, արի կնքենք խաղաղության պայմանագիր, չկնքեց։ Չէ, չի կնքել։ Բա ի՞նչն ա եղել։ Ալիևը ասաց, նայել են, որ ասում է, ԵԱԿ Մինսկի խումբը լուծարենք, լուծարվել է, որ ասել է, Տավուշից տարածքները տու, տվել է, որ ասել է, Ղարաբաղից տու բոլոր հայերը գնան, գնացել են, որ ասում է, Մեղրին տու, արա այդ հիմարի ասածներն ա ալնում, հա, ված խի ա տենց, անարդար։ Հա, անարդար ա, չէ, Տիկին Ղազարյան։ Լավ կլներ, ձեր ասածներն էլ էր, չէ, արա, բայց չի լինում։ 7 տարի ալը ոչ մի բան այս մարդկանց ասածներից չի լինում։